տիպի։ Չես կարող ինձ դեր, չէ՞, չեմ իշտում, դուս եմ գցել։ Գնա, տես այնտեղ բանը, տեսա։ Գնա, Նարինա, ճանկերից ոտով իշտում ա, ոտով այնտեղից բան կանեմ։ Ոստո Նարինա, չգիտեմ, այնտեղ ճիշտի թե չէ։ Լիա, բա նկարիչները ովքեր են։ 2 մետր, հա, պրոստա։ Օպերատոր ունեմ, հա։ Օպերատոր ունես։ Խոսացող ունես։ Իրան, Այրան, երեխեքը խոսան։ Օպերատոր ունես խորքուր։ Այո, մենք հիմա օպերատոր ունես։ Հիմա մենք ուր ենք գնում։ Գնում ենք կռաբիկին բաց թողնենք։ Հա։ Կռաբիկ։ Ահա։ Կռաբին գնա իրան։ Կենթանա բան ես։ Աբսուրդ։ Տաններ եք։ Հրա։ Գնում ենք այս խորքը։ Աղջիկներ, բարև ձեզ։ Մի պահի վրես լույսը։ Պահեք ջրի մոտ, Արմեն ջան կվերցնես, մի հատ պահես։ Ողջույն սիրելի բարեկամներ, մենք եկել ենք Ժորիկ կռաբիկին բաց թողնենք։ Մի քիչ հա մի հատ ցույց տաս։ Լույսը պահեք վրան, մեզ մոտ մութ է։ Մենք ուր ենք եկել, ժողովուրդ, մի հատ կհուշեք։ Հրազդանի ձոր ենք եկել։ Մենք Հրազդան գետի մոտ ենք, որը զանգուել ենք ասում։ Արմեն, իսկ զանգուին չեն ասում։ Դե որ զանգում է, էլի։ Զանգում է, ալոփի։ Հա։ Հիմա ոնց որոշել ենք, ես կմոտենամ ջրի մոտ։ Ինձ լույս պահեք։ Երեխեք։ Ահա։ Էս արդեն գետն է։ Մի քիչ հեռուն ընդեղ պահեք մի հատ լույսավորությունը։ Մի հատ էլ էստեղ։ Մայ արդեն թողում ես։ Ուշադրություն։ Ահա, ուշադրություն։ Տեսնենք Ժորիկը կգնա։ Գնա։ Ժորիկը գնաց։ Հա, Ժորիկը։ Չի ստացվում իմ մոտ նկարելը։ Գնացնե ջրեր Արնա։ Մոտիկ տարնի։ Արնա, գնա մոտիկ, որ լույսը պահի։ Մտա, ապրես։ Օպա։ Ահա, ուրա! Ժորիկ փրկվեց։ Ժորիկ, Ժորիկ։ Ահա, Ժորիկ, Ժորիկ, Ժորիկ։ Նամա գնա։ Դենց ենք որոշել։ Ես արդեն մտածում եմ հետա գծրան։ Ահա լավ է։ Անջատ դեռ քանի։ Միացել է։ Քան արի։ Մի հատ փոքր ու մի փոքր։ Հա։ Միացածա։ Հա, ես քեննեմ։ Ահա։ Կներեք, մանուկ ջան, իսկ մեր ռեգիոնում, Հայաստանում կոնկրետ այս տեսակի ծովախեր գետիններ, ասենք, հանդիպում են։ Իհարկե հանդիպում են։ Բայց իրենք սիրում են ավելի մաքուր ջրեր։ Հիմնականում մաքուր ջրերում գետակներում մեր մոտ դեթ ամեն տեղ էլ հանդիպում են։ Ինչ չափեր են ասում։ Օրինակ ես մեր Ժորիկը ոչինչ բնական անդա։ Միջին չափն է իր։ Մենք ավելի խոշորներն ենք։ Մոտ 3 ցրա չափ։ Հետա քիրա որ ասենք զանց դեթովա քեզ գետին են ասում, որ մեր մոտ էլ կան, էլի սրանք։ Այնտեղ շարժում են, դե հարմար է ջրերի։ Ջրի լաբորատոր ստուգում արա, է չլեղտես։ Օք մտավ քարի արանք։ Վաննավացա եմ անում ջուրը։ Ա, բավարա փոքր։ Փոքի։ Քիչես կոմարի։ Իս բաները չկա էլ ձկները։ Ցեխի մեջ ձուկ կերեք այդ։ Նոր կար։ Հեսա։ Մանինքի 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 մանինքի։ Արչի արչի։ Спасибо, спасибо, спасибо։ Չի դատ։ Ահա։ Всё, и мальчик там. Մի քիչ էս կոմ պահես։ Մայս։ Ահա։ Դու գիտես որ գորտերը շնչում են եւ ջրի մեջ, եւ ցամաքում։ Դրա Ահա, մենք գորտել գտանք։ Ուրեմն ինչքան մաքուր է, չէ՞, դա ջրի մաքրության մասին է երեխաներ։ Ցամաքում դրա համար իրենք կոչում են երկկենցաղ։ Հիմա բացում դու։ Այսինքն չենք վախում։ Չենք վախում, հեսա, ինքը եկավ հոգուրի մոտ։ Գնաց, գնաց։ Արի, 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 վերցրասա։ Պահի վրեն։ Վայ, դու օպերատոր ճես։ Հələ ոտեր առաջ մի գնա, սղած կնգնես մեջը, այդ արի մի քիչ գալես։ Հա, ես էլ գիտեմ ինքը հետա։ Ոյ, սաղի լեղա։ Ու, թեխա։ Լավանոր էլի։ Ինչ մտնա իր էլի։ Հոտելից լավանով էլ մեջ։
Слушайте, հերախոսս եմ կորցրել։ Հարաստեյա, ոնց ես կորցրել։ Հա։ Ժորիկի փրկությունը ավարտվեց, Երջանիկ ավարտ ունեցա։ Այո, այո։ Մենք շատ հիասքանչ տեղ ենք։ Այստեղ ջուրը այնքան պարզ է, որ քարերը երևում են։ Մի օր ցերեկով կգանք։ Հա։ Ու կնկարենք էլի, հա։ Ու Ժորիկ, Ժորիկ երեւ այ։ Անտեղ խոսա։ Արեք կանեի։ Որ Ժորիկին տեսնեք, կբարևեք իրան։ Ժորիկ։